Ford կիրակին է այս կիրակի սիրել է մեծ բակի, որ կոչվում է տնտեսի կիրակի։ Հիշում եք ամեն անգամ բուն բարեկենդանից ընդհանուր մի հատ բոլորս անցնում ենք։ Առաջին կիրակին ուրեմն բուն բարեկենդանն է, որ մեզ ինչ է հիշեցնում, դրախտում մեր Աստծո հետ վայելած ամեն մի քաղցություն։ Երկրորդ կիրակին արտաքսման կիրակին էր, որ Աստված մեզ դրախտի դիմաց դրեց, դուրս դրեց դրախտից մեր պատվիրանազանցության պատճառով, որպեսզի նորից դրախտ վերադառնալը մեր մեջ կենդանի լինի։ Մենք որպես մեղքի մեջ ծնված մարդիկ, ովքեր որ այլևս Ադամի ժառանգորդներն են, մեր սխալների պատճառով ինչ են կարել Աստծոս, հեռացել են, ոնց որ անարակ որդու արակի մեջ չէ, ուսումնասիրեցինք միասին։ Ուրեմն այսօր պիտի քննենք, որ անարակ որդուն վերադարձը տեղի ունեցավ, չէ՞, ավակ որդու կերպարը մենք մեր մեջ գտանք և հասկացանք, որ պիտի սիրող հոր նման վերաբերվենք ամեն ինչի շրջապատին, այսինքն մեզ ավելի հարազատ է հայր լինելու կերպարը, որ ամեն ինչի նկատմամբ մեծ ուշադրություն ունենանք, մեծ խնամք ունենանք ամեն ինչի նկատմամբ։ Եվ այսօր պիտի քննենք, որ Աստված մեզ տնտեսություն է տվել, և այդ տնտեսության հետ ինչպես պիտի վարվենք։ Ուրեմն այդ տնտեսությունը, որ Աստված մեզ տվել է, ինչպես մենք երկու իրողություն ենք, մարմնի և հոգու, այնպես է Աստծու տված տնտեսությունն է երկու տեսակ, հոգևոր և մարմնավոր։ Մարմնավոր տնտեսությունը մեր բոլոր զգայարանները, մեր բոլոր գիտակցությունը, մեր ամբողջ էությունը, մեր անելիքը, մեր առօրյան ամբողջ կյանքը, մեր գործերը, մեր զբաղմունքները, այդ բոլորը մեր մարմնավոր տնտեսությունն է։ Եվ հոգևոր տնտեսություն, որ մենք հոգու կյանք ենք ապրում, եկել ենք այս աշխարհ, և մարմնի կյանք չէ, որ միայն ապրում ենք, այլ եկել ենք հոգու կյանք ապրելու նաև։ Եվ այս հոգու կյանքը ապրելու ամբողջ խորքը և նրբությունը և սրբությունը կանում է նրանում, որ մենք կարողանանք հասկանալ, թե որպես լույսի որդիներ, ինչպես պիտի դրսևորենք մեզ։ Արակը լավ հիշում եք, այսինքն ճարպիկ մարդ էր, Տերը ասեց տնտեսությունը պիտի հաշիվ պահանջեմ, բեր տեսնեք ինչ ես արել, այլևս չես կարող տնտես լինել։ Անմիջապես մտածեց ճարպկությամբ, բա ինչ անեմ, դժվարություններ եմ ունենալու, դժվարությունները որպեսի չունենամ, կանչեց, ինչքան գինի ես պարտ, ինչքան ցորեն ես պարտ, կրճատեց, էս արեց, էն արեց, այսինքն ճարպկություն դրսևորեց, և այդ Տերը, որ իրա նման մի հատ ուրիշ ճարպիկ մեկն էր, գովեց իրան, ասեց, հա, էս ինչ լավն ես դու։ Հիմա էս սխալ մարդկանց կյանքը որպես բարի օրինակ Աստված մեզ բերում է, այս առակը մեզ պատմում է, որպեսզի հասկանանք, որ մենք որպես լույսի որդիներ այդ տեսակ ճանք պիտի անենք, այս աշխարհը մեզ անդադար ուսումնասեղի, հեռու տանի մեր հոգևոր ընթացքից, մեր հոգևոր տնտեսության մեջ, տնտես լինելուց մենք պիտի կարողանանք ընդդիմանալ, ոտքի կանգնել, ասել, չէ, դու չես կարող մեզ խաբել, ես լույսի որդի եմ,
Եվ ինձ համար իմ կյանքի արժույթի բաժինը իմ ժամանակի ես տալու եմ իմ եկեղեցու, տալու եմ իմ հոգևոր ընթացքին, տալու եմ իմ հոգևոր կյանքին։ Պատկերացնու եք ինչ կստացվի։ Ժամանակին այստեղով էին ապրում այդ հայրերը։ Այսքան շատ չէր ինֆորմացիայի աղբյուրը, այսքան շատ չէր ամեն տեղից մեզ վրա հարձակվող այս փողասիրության մոլուցքը, ագահության մոլուցքը, այսքան շատ չէր։ Եվ մարդիկ իրենց կյանքը, իրենց կենցաղը մեծ մասամբ պատկերացնում էին եկեղեցուն։ Եվ եկեղեցու մեջ հոգևոր ընթացքի իրենց կարևորագույն անելիքի մեջ տեսնում էին ամեն ինչ հոգևոր աչքերով, իրենց ամեն վարկյանը, իրենց մտքի ամեն ուրախությունն ու տխրությունը կիսում էին Հիսուսի հետ, անդադար աղոթքի մեջ էին, երջանկության, ուրախության։ Հիմա այսօր պիտի քննենք այս ճարպիկ տնտեսի պարագան, ուզում եմ հասկանաք, այստեղ շատ չեմ ուզում ժամանակ տրամադրել, որ այդ նույն ճարպկությամբ մենք պիտի կարողանանք մեր հոգևոր տնտեսության մեջ տնտես լինել, կարողանալ այնպես անել, որ այս աշխարհը իր զբաղմունքներով մեզ չշեղի մեր հոգևոր ընթացքից, մեր հոգևոր կյանքի ընտրվելիք ժամանակը չկրճատի, որպեսզի կարողանանք հոգևոր լավ տնտեսներ լինել։ Չգիտեմ, միշտ այս անիրավ տնտեսի վրա ենք կենտրոնացնում մեր ուշադրությունը, բայց Ղուկասի 16-րդ գլուխը Ավետարանի այսօր, որ ընթերցվում է, շատ խորն է։ Երբ պարիսեցիները լսում էին այս բոլորը, պախարակում էին նրանք, քանի որ արծաթասեր էին։ Ինչ ա նշանակում պախարակել, հլը մի պահ պատկերացրեք։ Պատկերացնում եք, Հիսուս քայլում էր ու անդադար ասում, հա, այս էն բանը չի, որ ասում էր, սենց չո պատվիրաններ էր փոխում, բան ձեռ էին առնում անդադ, ինչ ասես ասում էին հետևից։ Այսօր, որ մենք քայլում ենք, կարանք լսենք այդ նույն բանը, որ ես են հավատացյալներ, են հավատացյալները չեն սրանք, հավատացյալ ես, կարծես թե հայբոյանք ա, ու մեզ անեջ հատեն են ասում են, դե բանը, չունում ենք եկեղեցի էլի, ինչ հավատացյալ։ Այս պախարակումը, այս աշխարհի նույն մեր, ոչ մի տարբերություն չկար, Հիսուսի ժամանակ նույն ձևով էին վերաբերվում Հիսուսին, ոչ մի տարբերություն։ Քանի որ արծաթասեր էին, Պողոս Առաքյալն ասում է, արծաթասիրությունը բոլոր չարիքների արմատն է։ Ուրեմն, հողի հետ կապված մարդը ավերածություն ավերում։ Սիրելի ժողովուրդ, ես այս վերջերս ստիպված ուսումնասիրեցի մեր հեռուստատեսությունը, ուղղակի սարսափելի է, թե այդ փողասիրության հետևանքով ինչա տեղի ունենում։ Ինչ որ մի հատ սերիալ պիտի վերանորոգեն, վերականգնեն Armenia TV-ում, որ չգիտեմ Շեկոյանների ընտանիքը, բան սենց ինչ որ վերնագրով, դերասաններին բերել են, կանգնացրել են, հարցազրույց են անում, բոլորը շատ դուրս դեմքով, այս անգամ շատ լավ ենք աշխատել, շատ այնքան լավ ենք աշխատել, այնքան լավ բան ստացել ժողովուրդ ջան, եւ այլ եւ այլ։ Ու ինչա ամբողջ նյութը,
ամբողջ նյութը բռնություն է։ Այդ ֆիլմի գովազդում անդադար ցույց են տալիս, թե ոնց է աղբերը այն մյուս աղբոր գլխին շշով խփում ու այդ շիշը ջարդվում է, հարցները իրար տալիս են, երկու աղբեր իրար միջով մի հարկի տակ են, ու անդադար կռիվը, անդադար։ Հետո գալիս են այս սերմանողները, գալիս են մեր ժողովրդի մեջ, ասում են, եկել ենք բռնության դեմ պայքարենք։ Ասում եմ, եղբայր, բռնություն մի ցանեք մեր մոտ։ Ընտանեկան արժեքները մի տրորեք։ Այսօր գալու եմ, այսօր ընտանիքի մասին եմ խոսալու։ Այս ամենակարևոր տնտեսությունն է, որ մեզ է տրված։ Ամեն մեկիս տրված ամենալուրջ տնտեսությունն է սա, որ այս տնտեսության նկատմամբ ոտնձգություն արեց Սատանան ու եկել է ու քանդում է։ Ու մենք ամեն մեկս լուր սպասում ենք, տեսնակ թե ոնց է այդ ամեն ինչը անելու։ Այդ նույն փարիսեցիների նման, տեսեք ինչ խոսակցությունը ոնց շարունակվեց Հիսուսի հետ։ Եվ նրանց ասաց, դուք եք, որ մարդկանց առաջ ձեզ արդար եք ձևացնում, սակայն Աստված ձեր սրտերը գիտի, որովհետև այն, որ մարդկանց առաջ բարձր է, Աստծու առաջ զասրելի է։ Այսինքն այդ հասարակության մեջ որթվում է, թե դուք տենց ինչ-որ շատ լավ տեղ եք զբաղեցնում ու տենց շատ բարձր եք ձեզ ընկալում, այդպես չի, Աստված ձեր սրտերը գիտի ու գիտի ինչի համար եք անում այդ ամեն ինչը։ Օրենքն ու մարգարեները մարգարեացան մինչև Հովհաննեսը, այնուհետև ավետարանում է Աստծու արքայությունը։ Վերջ եկավ, Աստծու արքայության մասին ինքն էր խոսում։ Մինչև իրան ոչ մեկ Աստծու արքայության մասին չի խոսել։ Եկավ, ասեց, այս կյանքի ճիշտ ապրելու նպատակը և իմաստը այդ արքայության մեջ տեղ ունենալն է։ Մեր բոլոր քարոզները նվիրված են Աստծու արքայությանը։ Եկեղեցու խորանից ամեն ինչ, որ խոսվում է, բոլորի վերջն է նպատակը Աստծու արքայությունն է, Աստծու արքայության հասնելն է։ Եվ ամեն ոք ձգտում է մտնել այնտեղ։ Ավելի հեշտ է, որ երկինքն ու երկիրը անցնեն, քան թե օրենքից մեկ նշանախեցի չափ փոքր մի բան չկատարվի։ Իրան միշտ մեղադրում են այդ մախարակելու, ձեռարնելու ժամանակ, որ եկել է թազա օրենքները անարել, այս ինչ անում եւ այլ եւ այլ եւ այլ։ Եվ այս ամբողջ այդ արծաթասերներին դիմակը պատրելու նպատակն ու իմաստը ո՞րն էր, այս վերջին նախադասությունն էր, ով իր կնոջն արձակում է մի ուրիշ առնում, շնանում է, ով արձակվածին է առնում, նույնպես շնանում է։ Երկու հիմնական ուսուցիչներ կային, ռաբիներ կային հրեական իրականության մեջ, ովքեր որ երկրորդ օրենքում 24-րդ գլխում տեղ գտած շատ կարևոր կնոջ նկատմամբ ունեցած հարաբերությունների ձևաչափը տալիս էին, հա, կնոջը կարող ես արձակել այն պատճառով, երբ տեսնում ես, որ նա անպատշաճ մի բան է անում։ Այս անպատշաճ բառը բացատրվում է շատ տարբեր ձևերով, երկու մեծ դպրոց կար, մեկի համար անպատշաճը դա ճաշի աղը համով չանելն էր։ Կնգանս ձենը արդեն դուրս չի գալիս, ու տենց կարային միանգամից գցեին դուրս իրանց կնոջը, ու սարսափելի բարքեր էր դիմում, սարսափելի։ Մեր տերը եկավ, որ այս հեղափոխությունը արեց, ասեց, ոչ, այդպես չի, այդպես չի, կնոջը չի կարելի վերաբերվել որպես իր, որ երբ ուզես, ոնց ուզես թողնես։ Այսինքն եկավ եւ ընտանեկան արժեքներից խոսեց, մենք ինչի ենք պսակը համարում որպես չորրորդ ուխտ Աստծո հետ։ Աստված երեք անգամ ուխտ է արել իր ժողովրդի հետ, պսակը հայոց եկեղեցին համարում է չորրորդ ուխտը, Աստծու արքայության վերադառնալու իրական տնտեսությունն է ընտանիքը։ Եվ այդ ընտանիքի
ուժեղությունը, անսասանությունը մեր եւ մեր Աստծո ցանկությունն է։ Հերոստատեսային մեկ գովազդ եմ պատմում։ Ուշադիր հիշեք։ Տատիկը, թորնիկը, բանը, օրերոցի մեջ լաց է լինում։ Տատիկը գալիս է սենց կողքից կանգնած, ասում է, երևի փորիկն է ցավում։ Ամուսինը ընդեղից շիշը ձեռ, ասում է, երևի սոված է։ Ընդեղից հարսը գալիս է շփեղած։ Արդեն խոմ վերանաս, ոչ փորիկն է ցավում, ոչ էլ սենց է, ոչ էլ նենց է, պամպերսը փոխելու բառ։ Կամ չգիտեմ ինչ։ Առաջին հայացքից շատ բարձ, շատ միամիտ գովազդ է։ Բայց տեսեք, հայոց ընտանիքի ամրության հիմքերը տակից սղոցումը։ Այսինքն այդ տան մայրիկը այլևս արտոնություն չունի, իր աթորանը, մայրիկը հարսն է եւ վերջ, օդը տանը կկանգնեցնի, ռեխուն ծեր տպող լինի։ Այսինքն, սա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է, որ չերևացող ձևով խփում են մեր ամենակարևոր մեր սրբությունը, մեր ընտանիքը, քանդելու, ջարդելու, ճախճախելու։ Որևէ մեկը չենք ասում, Արմենիան էս ոնց է, էս լկտիությունը ցույց տալիս, ինչի է ցույց տալիս, որովհետև գիտեք ինչի է ցույց տալիս, որովհետև երբ որ գովազդատուն գալիս, ասում ուզում եմ գովազդ դնեմ, որտեղ գովազդ դնեմ, ասում այս շեկոյանների մոտ, ասում ինչի, ասում հենա այնտես քանի մարդանայում, ու հատուկ սարքերի միջոցով ես որ թվայնացրեցին, գիտեք ինչի թվայնացրեցին, որ ամեն մեկի թերոստատուցը միացրած է, իրանք գիտեն, որ դուք նայում եք, ոնդեղ իրանք հաշվի չասում, այս մեկ, այս երկու, տենց հազարավոր մարդիկ մեր մեջ նայում են դա։ Այսինքն մարդկանց ինչքան լգտի բաներ ցույց տաս, այդ է հետաքրքրում։ Ու այս գովազդատուին համոզում են, ասում են, եթե դու գովազդը դու ստեղ դնես, դու շատ ես շահելու, որտեղ շատ մարդ է նայելու քո գովազդը։ Այս մարդը ասում է շատ լավ, փողասիրությունից դրտված, չի ասում, չէ, եղբայր, սա լգտիություն է ցույց տալիս, իմ ազգի մեջ սխալ բան է սերմանում, ես սրա մեջ չեմ ուզում մասնակից լինեմ, չէ, պարկեշտ մարդ չի մնացել մեր մեջ այլևս, որտեղ փողասիրությունը խժռում է ամեն ինչ։ Ու մենք տեսնում ենք հետևյալ պատկերը, փողը վերցրեց գովազդատուից, գնաց այդ դերասաններին, ասեց, այս սենց լավ, ինչքան կարում եք այդպես ապուշություններ արեք, որովհետև շատ փող ենք աշխատում։ Այդ դերասանները իրանք ամբողջ իրանք կյանքի ընթացքում հստակ գիտեն, իրանք խիղճ իրանք տանջում է։ Ինչը գիտեք, նախկին քաղաքապետ Հայկ Մարությանին չի տանջելու իր սիրտը, իր խիղճը, թե ինչի է այդքան կանացի զգեստներով համասեռանորների անեկդոտներ տարածում մեր ազգի մեջ։ Իբրև թե անեկդոտ է, ինչ գլի, որ կարգին հաղորդումն է։ Բայց երեխեքի մեջ նստացնում էր ինֆորմացիա, գիտես, տղամարդը կարակին լինի։ Պեսա, նայեք, Հայկը, մազերը կախած, կինը, ինչ հայեղ որ։ Իբրև թե։ Ու այս լկտիությունների համար ոչ մեկ պատասխանատվության չի կանչվել։ Մենք էլ այդ գիտակցությունը չունենք, որ կանգնենք, ասենք, վերջ, կանգնացրեք այս լկտիությունը։ Ինչ է կատարվում, ես ինչ եք սերմանում, ես ինչ եք ցանում մեր ժողովրդի մեջ։ Դուք պաշտպանված պիտի լինեք ձեր տնտեսությունը ճիշտ պահելու։ Ձեզ տրված է տնտեսություն, այդ տնտեսությունը ճիշտ պահելու կոչված եք դուք, սիրելի հավատացյալներ, ձեր կողքիններին, հարևաններին, բարեկամներին պիտի մտնեք տուն, ասեք, ինչի ես նայում ես, ինչ ես սովորում սրանից, երեխեք նստած նայում է, ինչ պիտի սովորի։
Ես եթե մենք չարեցինք, ով պիտի մեր փոխարենանի։ Հետո էլ կգանք կտեսնենք մի շատ կարևոր պատերազմի կամ չգիտեմ ինչ որ մատարհավիրքի առաջ կանգնած ենք ու համատարած անտարբերությունը։ Բա ի՞նչ պիտի լիներ։ Ոսում եք ի՞նչ լինի, եթե անտարբերություն ենք ցանել։ Ի՞նչ պիտի հնձեինք, անտարբերություն։ Մեկը սյուսի կյանքի նկատմամբ անտարբերություն։ Պահ, ես գնամ իրանց տուն ասեմ, ալիքը փոխեցեք, ինձ հետ դժտամի դառնամ, բան չի սա պետքը։ Տենց չենք ասել։ Հետո էլ կղզյանանք, մեկ ուսանանք, մեր երեխեքը գնան դպրոց, սկսեն խոսալ, իրանց կողքիները սկսեն այդ սերիալներից պատմել, այդ ապուշությունները ցիտել, կամ չգիտեմ, այդ հումորային հաղորդումները, միան տեսեք ինչ ա կատարվում այդտեղ։ Բացարձակապես հումոր բառը գոյություն չունի, ուղիղ այլանդակություն և անխելք մարդկանց հավաքույթ, որ նստած անիմաստ ծիծաղում ա, չես հասկանում ինչի վրա։ Հումորի մշակույթն ա ջախջախվել նաև, ամեն ինչի մշակույթ, որևէ մշակույթ ջախջախվում է այսօր մեր մեջ։ Ես ա տնտեսությունը, ես ա հոգևոր տնտեսությունը, ես ա հոգևոր Հայաստանը, եթե մենք սրա մասին հոգս չենք անելու, եթե մենք ամեն մեկս մեր ընտանիքում, մեր շրջապատում, եթե սա չենք անելու, գիտեք, այնքան գեղեցիկ կնստեմ, ես ճարպիկ տնտեսի մասին սենց կխոսան, որ ես լույսի որդիները միամիտ են, հա միամիտ եք, բա ինչ եք, որ միամիտ չեք։ Փողասերները արդեն մեզ քծծում են, արդեն ուտում են, բայց մենք էլի խաբար չենք ինչ ա կատարում։ Գիտեմ, մտածեք, շատ լուրջ տնտեսության առաջ ես կանգնած, միշտ հին պապական մի հատ խոսք ունենք, ասում եմ, տնտես, տնտեսությունը լավ տես, դադաստանի օրը չմնա սավիրես, մեր տատիկների բարբարով եմ ասում, ընտանիքը, ովքեր չունեն կազմեք, մտեք այդ պատասխանատվության տակ, մի փախեք այդ պատասխանատվությունից, վերցրեք ձեր տնտեսությունը և ձեր տնտեսությունը Աստծո լույսով, Աստծո ավետարանի ճշմարիտ լույսով սնուցեք, ապրեցրեք, այո դժվար է, այո հեշտ չի, Հիսուս էլ չի մեզ հեշտ կյանք խոստացել, այդ աղանդները, որ քարոզում են, հայ, Աստծուն ճանաչեցի, օրհնությունը կգա, սենց գլխիդ կտափի, եւ այլ, եւ այլ, այդ զիզի, բիզի, պուպուշ, պուպուշ բաները մենք քիչ ենք քարոզում, ընչեն ասում եկեղեցին, դե սև շորերով, տենց ինչ որ քահանաները են անդադ խոսում, են չգիտես ինչից են խոսում, գնում ենք սկիչ ենք էլ ուզում լսենք այդ մարդկանց, որովհետև լսելիքիդ հաճելի բաներ ես ուզում լսես, գաս, նստես ու տենց ինչ որ մեկը հաճելի բաներ խոսակես, ոչ, այդպես չի, իմ հոգևոր պատերազմը, իմ չափով ես վերցրել եմ իմ ուսերին ձեր միջոցով, ձեզ հետ միասին, որ դուք համախոհ լինեք ինձ հետ և մենք միասնական լինենք ես հարցում, ինչքան շատ մարդիկ ունենք, շատ գրագետ, շատ կազմակերպված, որ կարող ենք կոնկրետ այսպես պատրել այդ բոլոր չարիքների դեմքը։ Այո, այդ հաղորդումների մեջ տեսել եք ամենա անարգված սուրբը մեղա Աստծո, Վարդան Մամիկոնյանն է, ով վեր կացավ Վարդան Մամիկոնյանի մասին անեկդոտ պատմեց։ Որևէ մեկը չվեր կացանք, չխոսեցինք սրա մասին, որևէ մեկը չկանգնեցինք, չհավաքվեցինք, մի հատ հաղորդում չարեցինք, չասեցինք, սրիկա, այս ինչ ես անում, դու ո՞նց ես ուզում իմ սրբություններին կմչես, ո՞վ ես դու, որ իմ սրբություններին կմչում ես։ Ես ա տնտես լինելը, ես ա մեր տնտեսությունը, ես ա մեր հոգևոր տնտեսությունը, որը պատշատ ձևով, ճշմարիտ ձևով, աստվածահաճո ձևով, անվախ, խիզախ ձևով անցնելու
պարտավորություն ունեք, քրիստոնյաներ։ Խիստ խոսում եմ այսօր սաղի դեմքը խոժորված։ Բայց ի՞նչ անեմ, չեմ կարող։ Չեմ կարա ձեզ ճշմարտությունը չասեմ։ Այն ճշմարտությունը, որ նստած նայում եմ, ես ասում եմ, ի՞նչ էս, իրապես մի ժամանակ շատ ուղիղ էր, հերոստացույց կոչվածին կոչել էինք սատանի յաշիկ, ասում եմ, այդ սատանի յաշիկը անջատեք, որտեղ, որ տուն մտնում եմ, աղոթքի ենք գնում, չգիտեմ, տնօր ներքի եւ այդ եւ այդ, ոնց որ միացած վկա էլի, կոնկրետ սատանայի վկա, այն կրոնական շեղումի մասին էլ ախոսքս, ներկայա զրույցին, ասում խնդրում եմ, էլ էս հերոստացույցն անջատեք, անջատում եմ, թե չէ, մեծ տատիկն ու պապիկը տանը ստարձ ասում եմ, վայ, քոր բալերին ապրեն, հա, անգաճես դնջացավ, ասում մեղք չեն էս մարդիկ, ես ինչ էլ կեղեքում, այդ ցավը տանը, վեր են կենում, պետք է, պետք չի, անհրաժեշտ է, անհրաժեշտ չի, վրաս հերոստացույցը միացնում են, թող զրիցան իր համար, թե ինչ անդեղից սերմանում մեզ, խաբար չենք, զգուշ եղեք, սիրելիներ, աղաչում եմ ձեզ, զգուշ եղեք, եւ թող մեր Տերը Հիսուս Քրիստոս անվախության ու խիզախության ոգի դնի մեր մեջ, ամենքիս մեջ, դեմ կանգնելու այս չար օրերին, սատանայի չար հնարքներին, եւ այդ ոգին տա զանազանելու, որնա փողասիրության չարությունից ծնված, եւ որնա, որ մեզ բերում է պարակտության, մեզ բերում է անհանդուր ժողականության, մեզ բերում է անտարբերության, փոխանակ այս կյանքը մենք ապրենք սիրո, համերաշխության, երջանկության, միահամուր գործեր բռնելու, մեզ ասում են ազգային նպատակներ չունի հայ ժողովուրդը, սուտ է, տենց բան չկա, փուչ, ազգային նպատակներ շատ տավել ունի, Սուրբ եկեղեցին ձեզ վկա, ձեզ վկա, էլ ի՞նչ տեսակ գաղափար եք ուզում, սրանից են կոմել վեհ գաղափար եք ուզում, գաղափարախոսություն եք ուզում, որ քայլենք առաջ, գնանք դեպի լուսավոր, Աստծո արքայության ձգտումը մեր մեջ կենթանի, եկեղեցում ժամանակ շատ տվեք, խնդրում եմ ձեզ, երբ որ ես տեսնում եմ, որ ձեզանից շատերն են, որ ընդամենը կիրակի օրը պիտի գան երկու ժամ ստեղ ներկա լինեն ու վերջ, դա իմ սրտին մեծ ցավ է. Խնդրում եմ ձեզ, եկեղեցու մեջ եղեք. Հասկացանք իրար։ Այս երկու ժամը զորով այս են ձեր միտքը սենց կենտրոնացրի, ինձ էիք տվել այս երկու ժամը։ Ստեղից գնացիք, միշտ ասում եմ, անհավասար պայքարա, վրաս ես ցանածը սերմերը, այլ է տերապել նայանի շատ էլ կաները խոսում, արի, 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 ես ամեն քեզ կասեք որնաճիշտը, ու նորից կգողանան են չեն զգացումները, որ այսօր ծնվեց ձեր մեջ, խնդրում եմ ես տեղից դուրս գալուց միշտ ֆիքսեք ձեր մեջ, ես այսօր ինչ տարա եկերեցուս, ինչ վերցրեցի, ինչ հոգևոր գանձ ունեցա, իմ հոգու մեջ ինչ ադամանդ ունեցա, ինչ իմաստություն տվեց ինձ այսօր Աստծո խոսքը, ես ինչ վերցրեցի, այս քննությունը միշտ անդադար թող ձեզ հետ լինի, կտեսնեք ամեն կիրակից, ամեն կիրակի տենց ձեր սիրտը գանձերով լցվում է ու փոխվում է ձեր կյանքը Աստված, որովհետև այդ գանձերը տրվում են մեզ, որպեսզի մենք մեր կյանքը ճշմարիտ լույսով անցնենք, հարկ եմ տալիս Աստծուն, որ հնարավորություն ունեցանք խոսելու, հա, մի հատ գովազդեր կա, դրա մասին էլ պետք է խոսամ, մոռացել էի, ասում ա, որ ես սովածանում եմ, մարդ եմ դարձել, շուտ արա ասում ա սրի կերսկի, որ կես, որ միանգամից նորից մոնստր դառնաս, հա, չի կարելի, որ դու մարդ կնաս, ուտել եմ ես կերավ ու տարավ մի հատ ինչ-որ հրեշ, քնած ու խաղի մեջ այչ-որ և այլ և այլ, պատկերացնում եք ես ինչ անշանա, մարդուն ասնա, որ դու սովածանում ես, ուրեմն նորմալ մարդ ես դարել, հանկարծ սովածանում ես,
Այս պարքի ժամանակ մենք ինչ ենք ասում, ասում ենք սիրելի դեր խնդրում ենք մի քիչ սոված մնանք։ Այս ինչ բանից կտրենք, այն ինչ բանից կտրենք, այն ինչ չէ, շուտ արասնի կերսկի։ Երեխեք հաշուժացան։ Խաղացին։ Ամենքից այժմ եւ միշտ Բաբջյանը սարդերից ամենքից։ Thank you.